Ողջույն բոլորին։ Եվ այսպիսով այսօր էլ մեր վերջին անցած 4 ժամանակած ևերից դուգարք կգրենք, ու հետո արդեն կանցնենք առաջ։ Կսովորենք phrasal verb-եր, հայերեն ասած դարձվածքներ, ու միաժամանակ կանենք շտեմարանային առաջադրանքներ։ Այսպիսով սկսենք դուգարքը։ Ես գիտեի, որ դու կգրես դա։ Ես գիտեի, I knew, որ դու կգրես դա, that you would write it. I knew that you would write it. Նրանք պատրաստվում էին երեկույթ ունենալ. Նրանք, they, պատրաստվում էին, were going, երեկույթ ունենալ, to have a party. They were going to have a party. Ով ասաց, որ նա կհավանի դա? Ով ասաց, who said, որ նա կհավանի դա? That he would like it. Who said that he would like it? Նա չեր զանգի ինձ։ Նա, she, չեր զանգի, wouldn't call ինձ me. She wouldn't call me. Նրանք գրելիս կլինեին իրենց տնային աշխատանքը։ Continuous-ով նախադասություն։ Նրանք, they, գրելիս կլինեին, would be writing իրենց տնային աշխատանքը, their homework. They would be writing their homework. Նա պատրաստվում էր սկսել նախագիծը. Նա, she, պատրաստվում էր, was going, սկսել, to start, նախագիծը, the project. She was going to start the project. Ժառանգը շարունակելիս կլիներ իր նախնու աշխատանքը. Perfect continuous-ով նախադասություն։ Ժառանգը, whose hair, շարունակելիս կլիներ, would have been continuing իր նախնու աշխատանքը, his predecessor's work. Whose hair would have been continuing his predecessor's work? Նոր դերասանական կազմը կխաղար ֆիլմում։ Նոր, the new, դերասանական կազմը, cast, կխաղար, would play, ֆիլմում, in a movie. The new cast would play in a movie. Երբ ես անելիս կլինեի իմ տնային աշխատանքը։ Continuous-ով նախադասություն։ Երբ ես, when I, անելիս կլինեի, ներողություն, when would I be doing my homework? When would I be doing my homework? Ինչ անելիս կլիներ նրա եղբայրը։ Էլի continuous-ով նախադասություն։ Ինչ անելիս կլիներ, what would, նրա եղբայրը, her brother be doing? What would her brother be doing? Քույրը խոստովանած կլիներ իր մեղքը։ Քույրը, whose sister, խոստովանած կլիներ, would
have confessed իր մեղքը her fault. Whose sister would have confessed her fault? Որ աշխատակիցը առաջարկած կլիներ իր մոտեցումը. Որ աշխատակիցը which employee առաջարկած կլիներ would have suggested իր մոտեցումը his approach. Which employee would have suggested his approach? Ինչից կախված կլիներ մեր դատավճիռը։ Ինչից what կախված կլիներ մեր դատավճիռը։ Would our verdict depended on? What would our verdict depended on? Depend on, եթե depended on գրեինք, ուրեմն գրավորական սերք ստացվեր։ Հետո, նրա որ ընկերը, կամ առանց նրայի, որ ընկերը կշտապեր, որ ընկերը which friend կշտապեր would rush. Which friend would rush? Նրանք ապրելիս չէին լինի այս կացարանում։ Perfect continuous of նախադասություն։ Նրանք, they, ապրելիս չէին լինի, wouldn't, have been living այս կացարանում in this accommodation. They wouldn't have been living in this accommodation. Հետո նրա քերին կամ հորեղբայրը ներած կլիներ նրան։ Նրա her caring կամ հորեղբայրը uncle ներած կլիներ would have forgiven նրան her. Her uncle would have forgiven her. Առավելություններն էր գերագնահատում իմ ընկերը, կամ առավելությունները գերագնահատելիս կլիներ իմ ընկերը։ Continuous of նախադասություն։ Whose առավելությունները advantages իմ ընկերը would my boyfriend գերագնահատելիս կլիներ be overestimating. Whose advantages would my boyfriend be overestimating? Որ անծանոթը կներառեր նրան մեր խմբում։ Որ անծանոթը which stranger կներառեր նրան would involve him կամ include him մեր խմբում in our group. Which stranger would involve him in our group? Ով էր պատրաստվում ասել նրան ամբողջ ճշմարտությունը? Ով էր who պատրաստվում was going ասել նրան to tell her ամբողջ ճշմարտությունը? All the truth, կամ the whole truth, երկուսն էլ ճիշտ են։
Նա մտածեց, որ կհաղթի։ Նա մտածեց, he thought, որ կհաղթի, that he would win. He thought that he would win. Ինչ դու կգրեիր։ Ինչ, what, դու կգրեիր։ Would you write? What would you write? Օձերը ուտելիս չէին լինի կապիկներին։ Continuous-ով նախադասություն։ Օձերը, snakes, ուտելիս չէին լինի, wouldn't be eating կապիկներին, monkeys. Snakes wouldn't be eating monkeys. Որակը ավելի լավը կլիներ։ Որակը, the quality, ավելի լավը կլիներ, would be better. The quality would be better. Ում խումբը կլիներ այնտեղ։ Ում խումբը, whose crop կլիներ այնտեղ, would be there. Տեսեք, կոնկրետ այս նախադասություններից մի քանիսը կան, որ մենք չենք գրել մեր քերականության դասերում, բայց բոլոր բառերը ձեզ ծանոթ են և դուք արդեն պետք է կարողանաք ինքնուրույն նախադասություններ կազմել։ Ում ուսանողները ցուցադրելիս կլինեին իրենց անհատական աշխատանքը կամ գործնական աշխատանքը։ Ում ուսանողները, whose students, ցուցադրելիս կլինեին continuous-ով նախադասություն would be կամ showing կամ էլ demonstrating իրենց their գործնական աշխատանքը practical work. Whose students would be demonstrating their practical work? Ով քայլելիս կլիներ մեր քաղաքում։ Perfect continuous-ով նախադասություն։ Ով, who, քայլելիս կլիներ։ Would have been walking մեր քաղաքում in our city. Who would have been walking in our city? Եվ մի վերջին նախադասություն էլ գրենք։ Նրա երեխաները խաղալիս կլինեին դրսում։ Նրա երեխաները, her children, continuous-ով նախադասություն, would be playing outside. Her children would be playing outside. Կրկնենք այսքանը։ I knew that you would write it. They were going to have a party. Who said that he would like it? She wouldn't call me. They would be writing their homework. She was going to start the project. Whose hair would have been continuing his predecessor's work? The new cast would play in a movie. When would I be doing my homework? What would her brother be doing? Whose sister would have confessed her fault? Which employee would have suggested his approach? What would our verdict depend on? Which friend would rush? They wouldn't have been living in this accommodation. Her uncle would have forgiven her. Whose advantages would my boyfriend be overestimating? Which stranger would involve him in our group? Who was going to tell her all the truth? He thought that he would win. What would you write? Snakes wouldn't be eating monkeys. The quality would be better. Whose group would be there? Whose students would be demonstrating their practical work? Who would have been working in our city? Her children would be playing outside.
Մեկնաբանություններում գրեք, թե ինչպես ստացվեց ձեզ մոտ զուգարկը և արդյոք հասկանալի են այս 4 ժամանակաձևերը, որպեսզի արդեն հստակ անցնենք առաջ։